It's tank party! Մարդոցի Բողոտայով, ձախ մայթով իջնում ենք միջև ծածկած շուկա, այնտեղ մեր մշակութային միջոցառումն ենք անցկացնում, երթով իջնում ենք ծածկած շուկա, միջոցառումը, հետո նորից երթով վերադառնում ենք Մարդոցի բուրո, ուրակ, այսօրվա ուրական այսպիսին։ Բոլոր այդ մարդկանց բացատրեմ, որն է իմաստը։ Մշակույթով մենք փորձում ենք հակադրվել հակամշակույթին։ Հակամշակույթին, որ այսօր մեր աչքի առաջ է։ Այն վանդալիզմին, որը տեղի ունենում մեր պատմամշակութային հուշարձանի հետ։ Երբ որ հուշարձանը, հոգևոր արժեքը վերածվում է ինչ-որ մեկի համար նյութական արժեք։ Բայց մենք չենք անց, մենք միշտ կանք, Մշո սուրբ խաց սուրբ կարավետ, թող լինի ձեզ պահապան։